Շահիր, 3 Porsche, 3 Range, 300 iPhone 12 ու ավելին աջարաբեթում։ Ամեն օր մեկ նշանն ընտրիր անվճար։ Բարև ձեզ, եթերում 24-ի հարցազրույցն է։ Ուղիղ տեսակապով միացել ենք Արցախ, Արցախից մեր զրուցակիցն է լինելու Արցախի նախկին պատգամավոր քաղաքական վերլուծաբան Բահրամ Աթանեսյանը։ Բարև ձեզ, պարոն Աթանեսյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հարցազրույցի հրավեր ընդունելու համար նախ եւ առաջ։ Շնորհակալ եմ հրավիրելու համար։ Պարոն Աթանեսյան, ինչպիսի ներքաղաքական իրավիճակ է հիմա Արցախում, հետպատերազմյան ինչ վիճակում ենք գտնվում։ Ներքաղաքական իմաստով որևէ էական տարբերություն նախապատերազմական եւ հետպատերազմական Արցախում չկա, որը ես չեմ տեսնում։ Նույն քաղաքական ուժերն են խորհրդարանում, նույն քաղաքական ուժերն են արտախորհրդարանական դաշտում գործում։ Եվ ընդհանուր առմամբ սկզբունքային տարբերություն իրավիճակի չկա։ Ձեր գնահատմամբ հետպատերազմյան իրավիճակում, թեկուզ Արցախում իշխանապահության պահանջներ պետք է գեներացվեին, թե ոչ, ինչը օրինակ կա Հայաստանի Հանրապետությունում։ Ես չեմ կարծում, թե Հայաստանի Հանրապետությունում կա իշխանապահության հանրային պահանջ։ Այն խումբը, որ վարչապետի հրաժարականն է պահանջում, պաստորեն հանրային աջակցություն չունի, որքանով ես հասկանում եմ։ Գուցե կա հանրության մեջ ուր խմորում, բայց ամեն դեպս դա քաղաքական ձևակերպում, քաղաքական դրսևորում այս պահին դեռևս չի ստացել։ Ինչ վերաբերում է Արցախին, ապա 1-2 ուսակցություն, որ խորհրդարանում ունեն երեքական պատգամավորներ, պարբերաբար ինչ-որ հայտարարություններ են տարածում, բայց այդ հայտարարություններից դուրս այդ մարդիկ պաստորեն գործող իշխանության հետ նորմալ համագործակցում են, եթե արդարություն կուսակցության ղեկավար այսօր Արցախի ավտոմատական խորհրդի քարտուղարն է, ապա պարզապես արտարոցը, եթե այդ ուշադրության պատգամավորը հանդես է գալիս Հանրապետության նախագահի հրաժարականի ոչով, մանավանդ որ Հանրապետության նախագահը իր լիազորությունները ստանձնել է պատերազմից ընդամենը 4 ամիս առաջ, և սահմանադրությամբ մինչև նրա պաշտոնավարման 1 տարի լրանալը ազգային ժողովը չի կարող նրան անվստահություն հայտնել, այստեղ չկա այսպես հանրային հասունացած պահանջ, իհարկե կա հանրային որոշակի ապատիա կապված պատերազմի հետևանքների հետ, որը համեն Արցախում մեծամասնության, եթե չասեմ շատերի, եթե չասեմ ամբողջ ժողովրդի համար անսպասելի, որտեղ Արցախում տարիներ շարունակ իշխել է այն մտայնությունը, որ պատերազմ չի լինի, սա եղել է պետական քարոշություն, Միսկի խմբի համանախագահությունը կոնսենսուսային մոտեցում ունի Արցախի հարցում, ոչ միայն Արցախում, այլև տարածաշրջանային անվտանգության հարցում, նրանք թույլ չեն տա ապակայունացում, իսկ 2016 թվականի ապրիլյան քարորայից հետո արմատավորվել է այն մտայնությունը, որ եթե նույնիսկ Ադրբեջանը դիպի նախարարձակ քայլերի, ապա միջազգային հանրությունը նրան երրորդ, չորրորդ կամ հինգերորդ օրը կամ առնվազն 10-րդ օրը կանգնեցնի։ Սա է եղել, ինչի ես չեմ արդարացնում, որովհետև պետական պաշտոնը զբաղեցնող այրերը, քաղաքական գործիչները, քաղաքական ուժերը պետք է հաշվարկեին, որ եթե այս պահին Մինսկի խմբի համանախագահները կառավարում են իրավիճակը, ապա մի X պահի կարող են արդեն չկառավարել, կամ Մինսկի խմբի համանախագահ երկրներից մեկի աշխարհակաղակական շահը կարող է պահանջել, որպեսզի ստատուս քվոն այստեղ փոխվի, ինչը նորից կրկնում եմ, Արցախում քաղաքական դիսկուրսի թեմա երբեք չի եղել, և հանրային շոկը հիմնականում պայմանավորված է դրանով։ Պատերազմից հետո Արցախում անվտանգության խորհուրդը նոր լիազորություններ ստացավ, մեղմ ասած բոլոր որոշումները պետք է հենց խորհրդի ձեռքի տակով անցնեն։ Ինչ խնդիր ենք մենք այս կերպ լուծում։ Գիտեք, այդ հարցը արդեն երևի երրորդ, չորրորդ, գուցե 5-րդ հայաստանյան լրատվամիջոցն է, որից տալիս է, բայց որտեղ է գրված, որ անվտանգության խորհուրդի ինչ-որ լիազորություններով ոչ է։
չկա նման բան։ Հայտարարություն կա, որ Արայիկ Հարությունյանը նշում էր, որ անվտանգության խորհրդի լիազորությունները պետք է ընդլայնվեն։ Պետք է ընդլայնվեն, բայց արդյոք ընդլայնվել է, այսինքն դրան հետևել է Հանրապետության նախագահի հրամանագիր, հրապարակային հրամանագիր, որով ասենք անվտանգության խորհրդի ինչ-որ լիազորություններ է ուղղում։ Գիտեք, անվտանգության խորհրդի ստատուսը, կարգավիճակը ամրագրված է սահմանադրությամբ, Արցախի Հանրապետության սահմանադրությամբ, անվտանգության խորհուրդը նախագահին կից խորհրդակցական մարմին է, որը նախագահին կարող է տալ խորհրդատվություն բացառապես անվտանգության պաշտպանության ոլորտի հարցերում։ Այլ լիազորություն սահմանադրությամբ անվտանգության խորհուրդը չունի։ Եվ իդեպ նաև ասեմ, որ Հանրապետության սահմանադրությունը Հանրապետության նախագահին չի լիազորում, իր լիազորությունների մի մասը վերապահել պետական կառավարման այլ մարմնի կամ չգիտեմ խորհրդակցական մարմնի։ Այնպես որ ես կարծում եմ սրանք ինչ-որ քաղաքական քննարկումների հարթության հարց են, հիմա այս պահին ես չգիտեմ, թե անվտանգության խորհուրդը կոնկրետ Արցախում ինչով է զբաղվում կամ ինչ լիազորություններ են։ Ես խոսում եմ հաստացի իրավիճակի մասին, այն մասին, որ Հանրապետության նախագահը որևէ հրամանագրով անվտանգության խորհրդին լիազորություններ չի վերապահել, գուցե կա պայմանավորվածություն, քաղաքական պայմանավորվածություն, որ այս կամ այն խնդիրները, որոնք վերաբերում են երկրի գլոբալ, ասենք, ստրատեգիական կանխատեսումներին և այլին, կարող են քննարկվել անվտանգության խորհրդի մակարդակով, իդեպ սահմանադրությամբ անվտանգության խորհրդի աշխատանքները գլխավորում է Հանրապետության նախագահ, այսինքն անվտանգության խորհրդի քարտուղարը պետական կառավարման լիազորություններով օժտված չէ սահմանադրությամբ։ Բայց ձեր կարծիքով, պարոն Աթանեսյան, հարկ կա այդ լիազորությունները ընդլայնելու հետ պատերազմյական այս իրավիճակում։ Ոչ, ես անհատապես գտնում եմ, որ անվտանգության խորհուրդը պետք է գործի այն լիազորությունների շրջանակում, որ նրան տալիս է սահմանադրություն, այսինքն պաշտպանության և ներքին անվտանգության հարցերում կարող է խորհրդատվական աջակցություն ցուցաբերել Հանրապետության նախագահին, իսկ ամբողջ պետական կառավարումը պետք է իրականացնի Հանրապետության նախագահը, անկախ նրանից, թե ով է այդ պաշտոնում։ Այսօր խոսքը չի վերաբերում, որ Հանրապետության նախագահը հավերժ է, հավերժական է, չգիտեմ, Հանրապետության գործող նախագահը հայտարարել է, որ ինչ-որ մի պահի գուցե ինքը պաշտոնից հրաժարական կտա։ Խոսքը այս պահի դրությամբ պետական ինստիտուտը հարգելն է, պետական ինստիտուտը պահպանելն է, պետական ինստիտուտը ամրապնդելն է։ Այս երկիրը 2017 թվականի սահմանադրությամբ, որը այն ժամանակ ես քննադատել եմ, բայց իմ քննադատությունից դա կախված չէ, այս երկիրը 2017 թվականին անցել է ուղղակի նախագահական կառավարման, ասենք մենք չունենք գործադիր իշխանության ղեկավար, վարչապետի պաշտոն չկա, ամբողջ գործադիր իշխանությունը վերապահված է Հանրապետության նախագահին, և Հանրապետության նախագահը պետք է լիազորությունների ամբողջ ծավալով իրականացնի իշխանություն։ Ամենավտանգավոր երևույթներից մեկը կոլեկտիվ կառավարումն է, որովհետև կոլեկտիվ կառավարումը դա կոլեկտիվ անպատասխանատվություն է։ Եթե կա անհրաժեշտություն, որ պետական կառավարման համակարգը պետք է փոխվի, ապա դրա համար պետք է փոխվի սահմանադրությունը, ասենք անցում կատարվի կիսանախագահական կառավարման, վերականգնվի վարչապետի պաշտոնը, կամ ընդհանրապես նախագահի ինստիտուտը լուծարվի և անցնենք խորհրդարանական կառավարման, այս դեպքում արդեն պետության առաջին առաջնային մանդատով օժտված իշխանության մարմին ճանաչելով ազգային ժողով, այսինքն կառավարությունը ազգային ժողովի ենթակայությամբ աշխատի, ոչ թե ունենանք սուպեր վարչապետ, ինչպես օրինակ Հայաստանում է, այլ գործադիր իշխանություն, կառավարություն, որը կգործի ազգային ժողովի ենթակայությամբ, լինելով հաշվետու։ Գուցե այսպիսի փոփոխությունների անհրաժեշտություն կա, բայց դրա համար ժամանակ է պետք, և պետք է ի վերջո ճշտորոշվի Արցախի պետականության ապագան,
քաղաքական քննարկումներ, իրավական հարցության քննարկումներ, ընտրվի այն տարբերակ, այն մոդելը, որ այսօրվա Արցախի իրավիճակին ավելի օպտիմալ կլինի։ Բայց ներկա պահին, ներկա վիճակում շահարկել Հադրութի կամ Շուշիի օկուպացիան և խնդիրը բերել իշխանապետության հարցություն, սա խիստ վտանգավոր է, որովհետև մենք այսօր պետք է անգես դնենք, հայտնվել ենք մի իրավիճակում, երբ Հանրապետության նախագահի հրաժարականին կարող է հաջորդել տևական անիշխանություն, այսինքն մենք չկարողանանք նոր ընտրություններ կազմակերպել, մանավանդ 2017 թվականի այդ, ինչ ասեմ, Վունդերկինդային սահմանադրությունը, որ գրվել է Հրայր Թոմասյանի կողմից, Ռուբեն Մելիքյանի և Հրայր Թոմասյանի կողմից ու փաստորեն Երևանից պարտադրվել, այս սահմանադրությունը նախագահի հրաժարականից հետո պահանջում է նաև ազգային ժողովի ծերում, այսինքն պետք է նաև արձակվի ազգային ժողովը, պետք է անցկացվեն և ազգային ժողովի, և նախագահի ընտրություն, այդ 40-օրյա անցումային շրջանում էլ իշխանությունը պետք է իրականացնի ազգային ժողովի նախագահ, պատկերացնում եք, ազգային ժողովը սրված է, բայց ազգային ժողովի նախագահին պետք է ճանաչեք պետության գլուխ 40 օր, այսինքն այդ 40 օրվա անիշխանության իրավիճակում կարող ենք մենք հայտնել ավելի վատ ֆորս մաժորում, մենք երկրորդ պես կարող են հնարավորություն չտան ընտրություններ անցկացնել, որովհետև այսօրվա իրավիճակը բոլորովին այլ է, քան 2017 թվականներ կամ 2020 թվականներ։ Մի խոսքով, բազմաթիվ հարցեր կան, որոնք պետք է զգուշ չորտեղ խնայողական վերաբերմունք պահանջեն, ոչ թե հարձակում, ինչպես իրենց թույլ են տալիս որոշ ուսակցական գործիչներ, չգիտեմ, նույնիսկ իսկ թույլ են տալիս ասել անհայտ ծագման ազնավորություններ, որոնց Արցախում ոչ ոք գրեթե չի ճանաչում, անցած ճանապարհ չունեն, այս պետությանը մատուցած ծառայություններ չունեն, բայց հանկարծ հանդես է գալիս հայտարարությամբ և ես պահանջում եմ Հանրապետության նախագահի անապահ հրաժարականը։ Չկա այդպիսի հանրային ձևավորված պահանջ, չկա։ Իսկ իշխանափոխությունը Հայաստանում ինչպես կարող է ազդել առհասարակ Արցախի վրա։ Ես ավանդաբար այն տեսակետն եմ ունեցել և այսօր էլ պաշտպանում եմ իմ տեսակետը, որ Հայաստանի քաղաքական համակարգի ուղղակի պրոյեկտումը Արցախում ամենավտանգավորն է, դա մոլորություն է, ուղղակի մոլորություն է, եթե Հայաստանում իշխանությունը, ասեք, իմ քայլական է, ապա Արցախում էլ պետք է լինի իմ քայլական իշխանություն, եթե չգիտեմ, հանրապետական իշխանությունը, ապա պետք է այստեղ լինեն հանրապետական կուսակցության աջակցությունը պայելող կամ նրանց տեսակետները կիսող իշխանություն։ Գիտեք, օրինակ, այսպիսի օրինակ եմ ես հիշում, 1994 թվականին բոլորն էլ տեղյակ են, 94 թվականի տարեվերջին Հայաստանի նախագահը հրամանագրով կասեցրեց հայ հեղափոխական դաշնակցության գործունեություն, չէ՞, բայց հայ հեղափոխական դաշնակցությունը ազատ գործում էր Արցախում և ինչ որ առումով նաև իշխանության մաս էր կազմում, 1994 թվականին կրկնում եմ, երբ այդ կուսակցության գործունեությունը Հայաստանում կասեցված էր, այս մոդելը պետք է գործի, այս վերաբերմունքը պետք է լինի, վերջո Արցախի ժողովուրդը, Արցախի ընտրողը պետք է ընտրությունը կատարի այն քաղաքական ուժերի շրջանակներում, ովքեր իրենն են, ինքն է ստեղծել այդ կուսակցությունը, ոչ թե եթե վաղը Հայաստանում իշխանափոխություն լինի, ապա իշխանության եկած ուժերը պահանջեն, որ դե գիտեք, բանի որ Արայիկ Հարությունյանը Նիկոլ Փաշինյանի հետ Ղարաբաղի լեզվով ասած բարի օր է ունեցել, ուրեմն նաև պետք է հրաժարական, դա ոչ, հրաժարականի իշխանափոխության պահանջը պետք է ներքին, ներ Ղարաբաղյան իրողություններից բխող, և միայն դա այդ դեպքում դա կարող արդյունավետներ, ոչ թե ինչ-որ արհեստականություններ մտցնել, ինչպես օրինակ արհեստականություն մտցրին, դարձյալ 2017 թվականը հիշեմ,
Միջանկյալ երրորդ ժամկետով իշխանություն վերապահելով երկու ժամկետ պաշտոնավարած Պակո Սահակյան։ Այդ վերջին 3 տարիները, 17-ից մինչև 20 թվականների, այդ 3 տարիներն են իմիջիայլոց հանրային եւ քաղաքական լուրջ ապաթիա մտցրել Արցախում, որտեղ այստեղ արդեն հավատի դեֆիցիտ կա։ Պարոն Աթանասյան, ռուս խաղաղապահների մուտքը երաշխավորեց տարածաշրջանում հայ բնակչության անվտանգությունը հիմա։ Ես չեմ կարող ասել, որ դա իրավական առումով հստակ ամրագրված, չգիտեմ, միջազգայինորեն ճանաչված երաշխիք է, բայց փաստացի երաշխիք, այո։ Փաստացի երաշխիքը ռուս խաղաղապահների ներկայությունն է այստեղ։ Հիմա Արցախի կարգավիճակի մասին խոսել այսօր այս պահին կարելի է, օրինակ Լավրովն ասում է, որ դրա համար ամենալավ ժամանակը ընտրված չէ։ Այո, կարգավիճակի մասին կարելի է խոսել, բայց այսօր այդ ժամանակը չէ, ամենալավ ժամանակը չէ։ Իսկ ըստ ձեզ կարգավիճակի մասին կարելի է այսօր խոսել։ Իհարկե, կարգավիճակի մասին այսօր խոսելու ամենալավ ժամանակը չէ, քանի դեռ առնվազն նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքի ընդգրկմամբ Արցախի էթնիկ ամբողջականությունը վերականգնված չէ, այսօր հրատապ հարցեր են Ադրբեջանի կողմից օկուպացված տարածքների բնակչության վերադարձ, այնուհետև դեօկուպացիայի խնդիր պետք է քննարկվի, այնուհետև պետք է քննարկվի ռեգիոնի կատարյալ ապառազմականացման հարցը, որտեղ այսօր ապառազմականացված չէ ռեգիոնը, փաստորեն այսօր նույն իրավիճակն է, ինչ որ եղել է պատերազմից առաջ, դարձյալ խրամատներ, դարձյալ ծանր զրահատեխնիկա, չգիտեմ, ասենք այս հարցերը պետք է քննարկվեն եւ բնականաբար պետք է որոշակի նաեւ հումանիտար խնդիրներ լուծում ստանան, որպեսզի Արցախի հարցը քննարկվի միջազգայինորեն, բայց դա չի նշանակում, որ մենք ինքներս արցախցիներս պետք է մոռանանք մեր կարգավիճակը կամ մոռացության մատնենք մեր կարգավիճակի հարցը։ Մենք պետք է խոսենք անընդհատ, անընդմեջ պետք է խոսենք։ Լավրովը խոսում է որպես Մինսկի խմբի համանախագահ, երկրի արտաքին գործերի նախարար։ Հասկանալի է ռուսական կողմի վերաբերմունքը, որովհետև Մինսկի խմբի արևմտյան համանախագահ երկիրը այս պահի դրության Ֆրանսիան անընդհատ շեշտադրում է Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը եւ նույնիսկ Պարլամենտի երկու պալատների մակարդակով որոշում է կայացվել Ֆրանսիայում, դա մեսիջ է։ Լավրովը հակադարձում է, որ այսօր Ռուսաստանը չի կարող որպես չեզոք միջնորդ Միսկի խմբի համանախագահ երկիր Ֆրանսիայի եւ Միացյալ Նահանգների հետ քննարկել այդ հարցը, մանավանդ որ վստահության ռեսուրսը կողմերի միջև չկա, ասենք այս պահի դրությամբ Հայաստանը, Ադրբեջանը ինչպես կարող է Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարց քննարկել, երբ կողմերից մեկը, Ադրբեջանը հայտարարում է, որ այդ հարց փակված է։ Սա է, այսպես պետք է հասկանալ Ռուսաստանի արտգործնախարարի հայտարարությունը, նույն ամեն դեպս ես այդպես եմ հասկանում։ Այո, ամենալավ ժամանակը չէ, բայց մենք արցախցիներս պարտավոր ենք մեր ներսում արգել մեր կարգավիճակը, մեր ինքնիշխանությունը, մեր քաղաքական համակարգի ամրապնդման միջոցով կատարելագործել ավելի ամրապնդել պետական կառավարման համակարգը, բարձրացնել Արցախի սուբյեկտությունը, որը հիմք կհանդիսանա կարգավիճակի հարցով հետագա քննարկումների համար։ Եթե մենք դա չանենք, ապա միջնորդները կարող են մոռացության մատնել Արցախի կարգավիճակի հարցը, այսինքն այդ հարցը մենք ինքներս մեր ներսում պետք է միշտ բարձր պահենք։ Պատերազմից հետո, պարոն Աթանասյան, խոսակցություններ տարբեր շրջանակներում սկսեցին շրջանառվել, օրինակ Լղիմը Ռուսաստանի կազմի մեջ ներառելու վերաբերյալ։ Այսօր Լավրովը սա էլ է հերքել, նշելով, որ Մոսկվան չի էլ մտածում Լղիմը Ռուսաստանի կազմ ներառելու մասին։ Դուք առհասարակ նման խոսակցություններին ինչպես եք վերաբերում եւ նման հեռանկար արդյոք կարող է լինել։ Դե գիտեք, հայկական հիվանդություն է, ես թույլ եմ տալիս այսպես ասել, դեպքերի ժամանակից, իրադարձություններից առաջ ընկնել, մանավանդ հայկական մաս մեդիան ներողություն են խնդրում,
որտեղ դուք էլ լրատվամիջոց եք, կարող եք հանկարծ ձեզ վրա էլ ընդունել, բայց ընդհանուր առմամբ հայկական մասմեդիան քչախոսությամբ աչքի չի ընկնում, գաղտնախոսությամբ, գաղտնապահությամբ առհասարակ աչքի չի ընկնում. Եվ եթե հայկական լրատվամիջոցները գրում են, որ ահա, չգիտեմ, Գառնանը ռուսական ազնագրեր են բաժանելու Ղարաբաղի բնակչությանը, Ռուսաստանը մտադիր է Ղարաբաղը կցել իրեն եւ այլն, բնականաբար Ռուսաստանի արտգործնախարարը պետք է հայտարարի, որ Ռուսաստանը նման մտադրություն չունի. Նա գերտերության արտգործնախարար է, այդ տերությունը, այդ պետությունը, այդ ձերժավան ռուսերեն բառն օգտագործեն, տարածաշրջանում գեոքաղաքական հսկայական շահեր ունի, այդ շահերն է իրացնում այս պահին, եւ հասկանալի է, որ Լավրով չի կարող վիրավորել Ադրբեջանին որևէ ակնարկ իսկանելով Լեռնային Ղարաբաղի ապագայի մասին։ Լավրովի երկրի պետության ղեկավարը հայտարարել է, որ միջազգային իրավունքի տեսակետից Լեռնային Ղարաբաղը դա Ադրբեջանի տարածք է։ Այս հայտարարությունից դուրս արտգործնախարար Լավրովը որևէ խոսք չի ասելու այնքան ժամանակ, մինչև Բաքու, Մոսկվա, Անկարա այս երանգյունու հարաբերություններում պարզություն չլինի կամ չտարածված ընդգծված պարտություններ առաջանան։ Այն ժամանակ իհարկե Ռուսաստանը կարող է բոլորովին այլ կողմնորոշում եւ բոլորովին այլ քայլ կատարել։ Առայժմ, քանի որ Ռուսաստանի նախագահը պաշտոնապես հայտարարել է, որ միջազգային իրավունքի տեսակետից Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի մաս է, իսկ կարգավիճակի մասին, կարգավիճակի հարցը կարելի է քննարկել շատ հեռավոր ապագայում, ապա բնական է, որ Ռուսաստանի արտգործնախարարը խոսելու է իր երկրի կողմից Լեռնային Ղարաբաղը իր կազմ չընդգրկելու մտադրության մասին։ Այստեղ զարմանալի ոչինչ չկա։ Հայկական թիմի օրակարգ գերիների վերադարձն է, բայց ինչպես տեսնում ենք, այսօր գերիների վերադարձը կարծես թե միայն թե Ադրբեջանի վերաբերմունքից է կախված, անկամ Մոսկվայում վարչապետ Փաշինյանը չկարողացավ հարցին պատշաճ լուծում ստանալ։ Ինչ եք կարծում, ինչով է պայմանավորված, պարոն Աթանեսյան, որ մեր հայրենակիցների ճակատագիրը հենց կախված է Ադրբեջանից, ինչ պիտի անի մեր կառավարությունը, որը չի արվում։ Իմիջայլոս Կրկին Լավրովին եմ հիշելու, նա ասում էր, որ հայկական կողմը լրիվ ցուցակը գերիների չի ներկայացրել մի անգամից եւ ամբողջական, ինչի արդյունքում էլ հարցը ամբողջական լուծում չի ստացել։ Հետաքրքիր է այս հայտարարությունը, արդյոք մեր կողմից որևէ բան է թաքցվել կամ առհասարակ սահմանգործության հետևանքով է, ինչ պիտի արվեր, որ չի արվել այս ընթացքում։ Ես ինձ ռազմական բնագավառի փորձագետ կամ ինչ մանավ իրադարձություններին կաջատեյակ մարդ չեմ համարում, ես չգիտեմ կոնկրետ ով է թերացել, ով չի թերացել, բայց այդ Ադրբեջանում պահվող այ ռազմագերիներին պետք է ժամանակին այցելել Կարմիր Խաչի միջազգային կազմակերպության աշխատանքային խումբ։ Այսինքն նրանք կարող են այդ մարդկանց ինքնությունը պարզել, հարցազրույց ունենալով այդ մարդկանց հետ կարող են այդ ինքնությունը պարզել եւ այդ ցուցակները ներկայացնել։ Ես կարծում եմ խնդիրը այստեղ ցուցակների մեջ ճանչության մեջ չի, թեև չեմ բացառում, որ հայկական կողմը անփույթ է եղել, այլ նրանում, որ Իլհամ Ալիևը նոյեմբերի 10-ից հետո ադրբեջանական կողմում գտնված եւ գերեվարված անձանց ռազմագերի չի համարում, այլ համարում է ահաբեկիչ։ Հայկական կողմի անփութությունը, որը կարող է ինչ-որտեղ, եթե անկեղծ լինենք, սահմանակցում է պաշտոնական ոչ կոմպետենտությանը, այն է, որ նոյեմբերի 10-ի հայտարարությունից հետո լիովին չի տարհանել, չի տեղափոխել հայ զինծառայողներին, պահեստազորայիններին, չգիտեմ, կամավորականներին, որոնք հետագայում պաստորեն համաձայնագիրը ստորագրելուց երեք շաբաթ հետո 62 հոգի գերեվարվել են միանգամից Խծաբերդում եւ Հին Թաղերում, ընդ որում ռուս խաղապահ կոնտինգենտի ներկայությամբ։ Ամեն դեպս նրանք այնտեղ են եղել, երբ ադրբեջանցները մեր 62 քաղաքացիներին ներկալել են։ Հիմա Իլհամ Ալիևն ասում է, որ այդ մարդիկ ռազմագերիներ չեն, այդ մարդիկ ահաբեկիչներ են, եւ այդ մարդիկ պետք է դատվեն, որովհետեւ համաձայնության ստորագրումից հետո
Rang haytnuvelen Azerbaijani kogmis verasgov taratskum. Ais khntire inchu khatsabert yev hin thagere vo haznvets Azerbaijanakan kogmin rus khagapahnere minch ait mtsrel ei irets verasgovtsan goti etagayum ait kartezi veranayvets taratskneri antsan Azerbaijani yev Azerbaijani ra taratskum gtnvogh mer zintsarayorin ima hamarum e abekichner. Այստեղ ցուցակյան ճշտությունը երկրորդական, երրորդական, չորրորդական, սա տեխնիկական հարց է։ Գայլե մի հեռախոսազանգով Կարմիր Խաչի Երևանյան եւ Բաքվի գրասենյակների միջև մի հեռախոսակապով 5 րոպեեմ ճշտել։ Խնդիրը այս է։ Խնդիրը նաեւ որ Ադրբեջանի ղեկավարությունը, ռազմաքաղաքական ղեկավարությունը 62 ներկալված հայ անձանց դիտում եմ, դիտարկում եմ որպես ահաբեկիչներ եւ պատրաստում են նրանց դատել։ Իսկ քրեական գործեր են հարուցել այդ մարդկանց նկատմամբ։ Այս խնդիրը արդեն պետք է կարգավորվի նաեւ Ռուսաստանի միջամտությամբ, որտեղ Ռուսաստանը նոյեմբերի 10-ի հայտարարության կողմ է։ Այսինքն ունի պարտավորություն։ Երբ այնտեղ ստորակա նաեւ Ռուսաստանի նախագահի ստորագրությունը, ապա Ռուսաստանի նախագահը նույնպես պարտավոր է գերիներին բոլորը բոլորի դիմաց անհապաղ մարդասիրական ազատման պայմանի իրականացման համար։ Ես չեմ կիսում հայկական կողմի մեր հայաստանյան քաղաքական շրջանակների փորձագետների, գիտեմ հիմա Facebook-ը հեղեղված է Լավրովի հայտարարությամբ եւ սլակները բոլորս ուղում ենք վարչապետի պաշտոնը այս պահին իրականացնում Փաշինյանին կամ իմ քայլը խորհրդարանական խմբակցությանը, դեև պարզ է, որ այդ մարդիկ այս պահի դրությամբ չեն կարող կամք թերադրել Ադրբեջանի նախագահին։ Նորից եմ կրկնում, ում հրամանատարության ներքո են գործել 62 հայ զինծառայողները, որոնց Ադրբեջանը ներկալել է խծաբերտում։ Հրամանատար ունեցել են, հրամանատարը գերի է, հա՞։ Այս հարցը հայ հասարակությունը կարող է հնչեցնել։ Այդ մարդիկ ում հրամանատարության ներքո են մտցվել խծաբերդ եւ հին թաղեր, եւ ինչու նոյեմբերի 10-ին հետո նրանք չեն տարհանվել։ Ինչու չեն տարհանվել այն ժամերին, երբ հայտնի է եղել, որ հայկական զորքը պետք է խծաբերդը եւ հին թաղերը զիջի։ Այս թերացումը, այս թերացման համար որը ռազմական զինորական պաշտոնյա պետք է պատասխանատու կրի, և ովքեր են այդ մարդիկ։ Այդ մարդկանց կարգավիճակի հարցը նույնիսկ մենք չենք կարողանում պարզել։ Մի լրատվամիջոց գրում է, ասում է Շիրակցի կամավորականներ են, մի լրատվամիջոց գրում է, ասում է, չգիտեմ, արմավիրցի պահեստազորայիններ են, երրորդն ասում է, ոչ, ժամկետային զինծառայող, ովքեր են այդ մարդիկ, ում մեղքով են նրանք հայտնվել այդտեղ։ Այո, այս հարցերը պետք է քննարկվեն ներսում, պատասխանատվության ենթարկելու ներսի մեղավոր։ Իսկ արտաքին առումով կրկնում եմ, ես չեմ կիսում Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարի այդ, այսպես ասենք, մեղմացուցիչ փաստ հանցանած վկայակոչելը։ Ռուսաստանը որպես նոյեմբերի 10-ի պայմանավորվածության կողմ նույնքան պարտավոր է ռազմագերիների վերադարձի հարցում, որքան Հայաստանի Հանրապետություն։ Ես այսքանը չէի ասի, եթե նոյեմբերի 10-ի հայտարարությունը կոչվեր Հայաստանի վարչապետի եւ Ադրբեջանի նախագահի հայտարարություն Ռուսաստանի Դաշնության նախագահի միջնորդությամբ։ Միջտեղ այնտեղ գրված է Ռուսաստանի Դաշնության նախագահի, Ադրբեջանի Հանրապետության նախագահի եւ Հայաստանի Հանրապետության վարչապետի հայտարարություն, այսինքն այս պարագայում Հայաստան, Ռուսաստան, Ադրբեջան հավասար կողմ են։ Կողմերից մեկը չի կատարում այդ պահանջը, երկու կողմը միասին պետք է ազդեն, որպեսզի երրորդ կողմը կատարի գերիների բոլորը բոլորի դիմաց սկզբունքով փոխանակություն։ Հիմա ասում են հայկական կողմում ադրբեջանցի գերի չկա, ասենք Ադրբեջանը խնդիր չունի այլևս վերադարձնելու մարդ չունի հայկական կողմ։ Բնական է դրա համար հարցը ձգձգելու, այնքան քաղաքական ճնշում գործադրելու Հայաստանի իշխանության նկատմամբ։ Իդեպ մարդասիրական խնդրից եթե վերացարկվենք, ապա դա խոսում է այն մասին, որ
Moscovian Yerakov հանդիպումը բավական ցանր է ընթացել։ Այսինքն այն ակնկալիքները, որ ունեցել է Ալիևը Հայաստանից, Լիովին չեն արդարացել, բնականաբար իր ֆաշիստական բնույթի բերումով նա Հայաստանի վրա ճնշում է գործադրում ռազմագերիների հարցում, որտեղ գուցե նաև փորձելով հրահարել հանրային ըմբոստություն Փաշինյանի դեմ, որպեսզի այդ քաղաքական ճնշման տակ Հայաստանը ինչ-որ հարցում, ինչ-որ սկզբունքային հարցում գնա սկզբունքային զիջման։ Որ հարցում, օրինակ որ հարցում նկատի ունեք գնա սկզբունքային զիջման Հայաստանը։ Հարցերը բազմաթիվ են, օրինակ ռուսական փորձագիտական շրջանակները այդ օրերին գրեցին, որ Հայաստանը դեմ է արտահայտվել Մեղրիի միջանցքին և Ադրբեջանին առաջարկել է Նախիջևանի հետ կապի այլընտրանքային ճանապարհ՝ Աղստաֆա, Իջևան, Երևան, Նախիջևան։ Հիմա մենք չգիտենք, կա այս հարցը, չկա, որտեղ հունվարի 11-ի Երակոմ հաստատում էլ հստակ գրված չէ, թե Ադրբեջանը Նախիջևանի հետ ինչպես է կապվել, այնտեղ ընդհանուր ձևակերպում է Ադրբեջանի արևմտյան շրջանների և Նախիջևանի միջև հաղորդակցություն։ Հիմա Ղազախն էլ կարող ենք համարել Ադրբեջանի արևմտյան, հյուսիս արևմտյան շրջան, և կարող է իրոք Հայաստանը առաջարկել է, որ բուն Ադրբեջանը Նախիջևանի հետ կապի Աղստաֆա, Իջևան, Երևան, Նախիջևան գծով։ Եվ միջալոց ես չեմ բացառում, որ անոնսավորված թուրք-ադրբեջանական զորավարժությունը Կարսում նույնպես պայմանավորված է դրանով, այսպես անողակի ճնշում Հայաստանի նկատմամբ։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Խնդրեմ։ Զրուցակիցս Արցախի նախկին պատգամավոր քաղաքական վերլուծաբան Վահրամ Աթանեսյանն էր, այսքանը կհանդիպենք։